Մենք այսօր Երևան մոլում ենք որտեղ ազատության ուղիղ խորագրով միջոցառման ընթացքում հյուրերին սպասում եմ եւ մասնակիցներին սպասում եմ համեղ հյուրասիրություն լավ երաժշտություն Կարեն Մելիքյանից Samsung smartphone-ներ եւ այս fantastic Range Rover Evoque ավտոմեքենա թե ինչպես հետեւել ազատության ուղուն դիտեք ամոբլոգում հենց հիմա Can't stop thinking how I let you down, down, down. She's on my mind. Միջոցառումը ասեմ, որ կոչվում էր Ազատության ուղի, Freedom Road. Մասնակցում էր ամբողջ Հայաստանը, այն երջանիկ 36 ով ընկավ գլխավոր միջոցառում, նրանցից մեկը այսօր ստացավ Range Rover, իսկ մյուս 35-ը սմարթֆոն Samsung Galaxy. Հայաստանում այս մասշտաբի միջոցառում չի կատարվել, հա, մեր կողմից, բավականին հաջող էր, ամեն ինչ բավականին լավ էր կազմակերպված, ու հուսով եմ բոլորին դուրեկա։ Այո, հեշտ էր, բայց իմ բախտը չբերեց։ Մասնակցել է, հեշտ էր կողմնորոշման խնդիր էր ընդամենը։ Սելեմ կանգնած ու խմելով։ Խմելով, այդ տեսնում եք, ուրեմն լավ գենաստեր եք խմել, որովհետև դուք հենց առաջին ամսին այսպիսի նվեր ստացաք, խաղը ընդհանրապես հեշտ էր, հետաքրքիր էր, դուք առաջին եք, որ ավարտեցիք այն։ Բոլորից առաջին եք եւ բոլորից ամենալավ ցուցանիշները։ Հա, դե առաջին փուլը այդքան էլ լավ չավարտեցի, դրանից հետո մտածում էի, որ всё էլ հույս չկա։ Իսկ դուք ընդհանրապես վարում եք, ունեք մեքենա։ Չէ, մեքենա չունեմ, ոչ էլ վարորդական իրավունք ունեմ։ Your dream, I told you, can't stop thinking, am I even on your mind? Now the light.